Parmat Hevesyan, duk arten devyakek, se inchim koven Arda Galasyani zerpakalel u hima antanum e nra kalanki mishnortutyan hartsa. Megadrvum e verchines shortman mech. Inchi masin e khoske drum. Nakh patmek inchpes en iravapah marminere nerkhujel yev ait mastatghtere zerperer. Iravapah marminere nerkhujel en nuyn nakhkineri zerragirner, vakhi mtnolor stegtselov, vorovetev չեմ կարծում, որ Արտա Գալստյանին հրավիրեին ինքը չներկայանար։ Մենք բոլորս գիտենք, որ ինքը իրավապաշտպան գործնեությամբ զբաղված, շատ լավ տիրապետում է օրենքը, է, կհրավիրեին, կգար, եթե ցուսմունք էր, կտար, եթե մեղադրանք էր, կառաջադրեին։ Շոուն արհեստական էր, որտեղ ոստիկանները փաստաբանական գրասենյակի դիմացից առանց մասկաների, եթե վազեցին գնացին մեքենայի մեջ, մասկա հական, եկան կանդալեցին, օլորեցին, ճարտարտելով տարան, այդ ամբողջ ժողովուրդը որտենար էր, վախենար, իրանք էլ երևի նկարահանեին, որ ինչ-որ տեղ տանեին, զեկուցեին, ոնց են բերման ենթարկում, հրաման են կատարում, ավելի շատ քաղաքական է, քան թե ինչ-որ մեղադրանք հետ կապված։ Ինչպես արդեն հայտնի, Տիգրան Արզականցյանն է այդ մասին խոսել եւ քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության մեջ նրա անվանատարերի առաջին տարել։ Ես մանրամասն մեղադրանքին ծանոթ չեմ, ինչ որ շորթում սենց թեմաներ է շոշափում, բայց մենք սաղս գիտենք, որ նույն լուրերով բազմաթիվ տեղերից գալիս է ինֆորմացիա, որ Տիգրան Արզականցյանը ինքը մախինատ էր, հա, փողերի մեջ ինչ որ մեծ փողերի մեջ ինչ-որ գործողությունների է մասնակից եղել, պարտքեր ունի, սենց բաներ, իր հետ կապված էլ չեմ ճանաչում, չեմ կարա կարծիք կազմեմ, բայց եթե ներին ինչքան հետևել եմ, ինչ կար այդ մարդը բողոքի, ինչ կա հասկանում։ Ես ինչքանով ծանոթ եմ, ինքը սնան ճանաչված մարդ, միլիարդների թեմաներ կա իր հետ կապված, իրանից ոնց փող կուզի իրավապաշտպան, իրավաբան, գրագետ մարդը սնանկից ոնց կետա, ակնհայտ սուտ այսի, որովհետև լուրեր են պտտվում շատ տեղերից, շատ լրատվական միջոցներ, որ այդ մարդ ինչ-որ բան գերակցե, ինչ արի, ես չգիտեմ, տեղյակ չեմ, բայց թող հելնի հերքի, եթե տենց բան կա։ Ինչ թղթեր են ձեռք բերել բնակարանները խոզարկելուց։ Տեղյակ չեմ, ես տեղյակ չեմ, ես ուղղակի գիտեմ, որ ես ամեն ինչը շատ ավելի շատ կապված է մոտակա ընտրությունների հետ, քաղաքապետարանի հետ կապված ընտրությունների, քաղաքի, հա, Արտա Գալստյանը որպես բանի մաց արդեն ուժ է իրանից ներկայացնում, թիմ ունի, կուսակցություն։ Հանրային ձայնը չեմ ենթադրում, պնդում եմ, որ մասնակցելու է։ Եվ դրանով է պայմանավորված այս։ Ես կարա 99% ենթադրեմ։ Իսկ եթե Արտակ Գալստյանը օրենքի առաջ արելավ որևիցե անցագործություն, բնականաբար թող պատժվի օրենքով, բայց Տիգրան Արզականցյանի կինն է հանդես եկել Երևան քաղաքի թեկնածուի դառնում, ինչ անում, հա, ես չգիտեմ, ոչ էլ գլուխ եմ անում այդ մարդկանցից, անկեղծ ասած, ոչ էլ կուզենամ, որ Երևան քաղաքում այդ տիկինը որպես ինչ քաղաքապետ լինի։ Երևանի քաղաքապետը հայերեն խոսալ պետք է ամեն ինչից առաջ իմանա, երևանցի պետք է լինի գոնե, Երևանում ապրած, մեծացած, երևանցու դարդուցավով, հոգսով ապրած մարդ լինի, ինչ-որ մի հատ տիկին, ինչ-որ տեղից մեծ գումարների տեր է դարձել, եկել ասել, ուզում է Երևան քաղաքի, իմ քաղաքի, ես երևանցի, տիկինը դառնա իմ պետը, ոնց կլինի այդպես։ Էս իսկ քաղաքական շոու էր, որովհետև էլ եմ ասում, Արտակ Գալստյանը հրավիրվելու դեպքում անպայման կներկայանար, ես վստահ եմ։ Տիգրան Արզականցյանի բողոքն է եղել, սին դատարկ բողոք եղել, պետք է եղել իրավապահ։ Լուր չեմ վերաբերվում ես Տիգրան Արզականցյանին, որ իր մասին ինչ-որ բան խոսամ, ասել են բողոքի, բողոքելա, այդ մարդը պատրաստի ժերտվայի մատերիալը երևի, որ վերևներից, այդ նաև, որ նա համարվում է արտասահմանական ընդդիմադիրում, հա, վարչապետի հետ գնում է, նստում է, չգիտեմ, մուշկի հարեք, ես շատ գիտեմ ինչ հարեք, ինչ ա ուզում ասի, չենք հասկանում, հիմա ինչ պետի բողոքած լինի, այդ կար անասնաբուժ է,
Asma ես անասնա բուժում 100%, 100%, որովհետև շատ ավելի լուրջ պարլամենտից դուրս քաղաքական ուժեր կան, որ վարչապետը իրանց հետ կարա երկրի հարցով նստի, բանակցի, քննարկի, հարցերի լուծում փորձի գտնել։ Այդ մարդը ասում է, ես անասնա բուժեմ, գնացեք ձեր կոլեգին, ասեք ես, ասեք ին։ Այդ մարդը մեր երկրի հետ, մեր ճակատագրի հետ կապված, ինչ պետք է անի, որ այդ մարդուն տանում կառավարության շենքում, մի հատ էլ օֆիցիալնի հանդիպում, չգիտես ինչ, ես չգիտեմ, չեմ հասկանում։ Ուր ենք հասել։ Մինչ դատարանը քննում է Արտագալստյանին կալանավորելու հարցը, դատարանի Բաքու հավաքվել են բազմաթիվ քաղաքացիներ, ինչպես հասկացանք, մարզերից են գալիս։ Ովքեր են նրանք, ինչ են եկել։ Ես շատերին ճանաչում եմ, կուսակցության անդամներ են, որովհետև հայտարարություն արվեց Facebook-ով բանով, որ ժամը 10-ին ելնելու է խափանման միջոցի նիստ։ Մարդիկ ուղղակի անհանգստացած են, եկել են, բոլորն է պատկերացնում են, ճանաչում են Արտակ Գալստյանին, գիտեն, որ սարկած գործ է էսի։ Ես նորից եմ ասում, էսի առաջիկա ընտրությունների հետ կապված սարկոցի է, որ նախ բոլորիս վախցնեն մի հատ, որը տենց ոլորեցին այդ մարդուն, նկարահանում արի, ինքցեցին իրանց էջեր, ում չես իմանում ինչ արել, հա, վախեցանք։ Բայց Թուրքիից վախենանք, ստեղ ոստիկանից վախենանք, ինչ անենք, ինչ է վախեցած, երբ ոնց։